Օրերս նինոսմին դայ շրջան ռեկավարության անդամներն այցելեցին Իրիցյան ընտանիքի կողմից ստեղծված ջերմոցը։ Վերջինս կարելի է հստակ ասել, որ մեր շրջանում միակն է իր մեծությամբ, ինչպես նաև ծաղիկների բազմազանությամբ։ Կարող ենք նաև վստահորեն ասել, որ տարածաշրջանում նույնպես չենք հանդիպի նման մեծությամբ բույսերի բազմազանությամբ ջերմոցներ։ Ռեկավարության անդամները խորհրդարանի պատգամավոր Հենզել Մկոյանի գլխավորությամբ մտնելով ջերմոց ծանոթացան տարածքին, բույսերին։ Նշենք, որ բացի ծաղիկների լայն տեսակներից ջերմոցում կարող ենք հանդիպել նաև բանջարեղենների։